ընդ որում բանակցությունների ամեն փուլից հետո մանրամասն տեղեկությունները կիսում եմ Հայաստանյան իշխանական, քաղաքական ամենատարբեր շրջանակների հետ, մշտապես պատրաստակամություն եմ ցուցաբերել այդ բովանդակությունը կիսել նաև խորհրդանական ընդդիմության հետ, բայց վերջիններս մշտապես հրաժարվում են նմանօրինակ քննարկումներից, թերևս հասկանալի պատճառներով, որպեսզի այլազան դավադրության տեսությունների մասին լեգենդներ ստեղծեն և այդ լեգենդները դնեն իրենց գործունեության հիմքում։ Մասնավորապես 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո գործնականում իմ ամեն օտար երկրյա այցից առաջ բոլոր հնարավոր ռեսուրսներով լուրեր են տարածվել, թե պատրաստվում եմ Լեռնային Ղարաբաղյան կարգավորման վերաբերյալ ինչ որ փաստաթուղթ ստորագրել, որով Արցախը պիտի հանձնվի Ադրբեջանին։ Պատասխանատու կերպով ասում եմ, որ այս ընթացքում եւ այս պահին չի եղել եւ չկա Լեռնային Ղարաբաղյան կարգավորման ոչ մի նախագիծ, ուշադրություն դարձրեք, ոչ մի նախագիծ կամ սևագիր, որը սեղանի վրա լինի կամ շրջանառության մեջ դրված լինի։ Կրկնում եմ, ոչ մի անգամ նման նախագիծ կամ նույնիսկ սևագիր չի եղել։ Նկատի ունեմ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո։ Ինչ վերաբերվում է Արցախը հանձնելուն, հազար անգամ ներողություն խնդրելով ստիպված եմ արձանագրել, որ Արցախը իր չէ, առարկա չէ, որ հանձնես կամ չհանձնես, Արցախը առաջին հերթին այնտեղ ապրող մարդն է։ Եթե մենք Արցախը հանձնող լինեինք, 44 օրյա պատերազմից հետո տասնյակ միլիարդավոր դրամներ չենք ծախսի, որ ապահովենք արցախցիների վերադարձը իրենց տներ։ Արցախը հանձնող ընդհակառակը պատերազմից հետո պարզապես ոչինչ չէր ձեռնարկի և Արցախի հանձնումը ըստ էության իրականություն դարձած կլիներ։ Մենք ընդհակառակը աննախադեպ ծավալի ներդրումներ ենք իրականացնում Արցախում, որովհետև Արցախը պահել նշանակում է Արցախցուն պահել Արցախում։ Հայաստանը պահել նշանակում է Հայաստանցուն պահել Հայաստանում և մի բան էլ հեռացածներին վերադարձնել։ Իսկ սա առանց խաղաղության հնարավոր չէ։ Առանց խաղաղության, հարգելի գործընկերներ, սա հնարավոր չէ։ Էլ չեմ ասում,